Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Երևանից Սյունիքի մարզում իրադրության էական փոփոխություն չկա եւ Սև լճի մերձակայքում դեռ կան ադրբեջանցի զինվորներ, այսօր կառավարության նիստում հայտնել է Հայաստանի վարչապետի պաշտոնակատարը։ Նիկոլ Փաշինյանը նաեւ հավելացրել է, որ այնտեղ կան նաեւ հայ զինվորների մեծ թվով ներկայություն։ Հիշեցնենք, որ երեք առավոտյան ադրբեջանի զինված ուժերը Սադրիչ գործողություն են իրականացրել եւ հատել են Հայաստանի պետական սահմանը Սև լճի տարածքում։ Սև լճի մերձակայքում կան ադրբեջանցի զինվորներ եւ այնտեղ նաեւ մեր զինվորների ներկայություն կա մեծ թվով, բայց ուզում եմ ասել, որ իրադրությունը ռազմական էսկալացիայի չի հասել, այսինքն փոխհրաձգություն եւ բախում չկա, որովհետեւ Երևանից տարվում է աշխատանք ադրբեջանցի զինվորներին այդ տարածքից դուրս բերելու ուղղությամբ։ Ինչու է այսպես իրադրությունը, նախ արձանագրենք, որ տեղի ունեցածը նախապես ծրագրված սադրանք է եղել, որովհետեւ ադրբեջանցիները իրենց հետ ունեն ակնհայտ կեղծված քարտեզներ, որով ուզում են հիմնավորել, թե իրենք գտնվում են Ադրբեջանի սահմաններից ներս, բայց ելի եմ ասում, որ այդ քարտեզները կեղծված են, ակնհայտ է, եւ դա երևում է դեռևս խորհրդային ժամանակներում պաշտոնապես հաստատված քարտեզների հետ համեմատությամբ, իսկ կեղծված քարտեզների առկայությունը ցույց է տալիս, որ այստեղ գործ ունենք կազմակերպված սադրանքի հետ։ Իհարկե կարևորագույն հարց է, թե ինչպես է հնարավոր եղել դա, երբ որ ադրբեջանցի զինվորները հատեն եւ մեր դիրքերի միջդիրքային տարածքներով անցնեն եւ հասնեն Սև լիճ, դա առանձին քննարկման խնդիր է, որը իհարկե անպայման կդիտարկվի։ Երևանից քննարկվում է կամ որ ասվում է, որ պաշտպանության նախարարությունն ազգային անվտանգության ծառայությունը հերքում էին տեղեկատվությունը, բայց վերջում հաստատվեց տեղեկատվությունը։ Ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ պաշտպանության նախարարությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը հերքել են մարտական գործողությունների, վիրավորների, զոհերի առկայության մասին պատրաստվող ապատեղեկատվությունը, իսկ մինչ իրադրության վերաբերյալ ամբողջական գնահատականը տալը տեղի ունեցել իրադրության գնահատում եւ տրվել է ամբողջական տեղեկատվություն։ Ես ուզում եմ ասել, որ մենք այս իրավիճակին պետք է շատ լուրջ վերաբերվենք, որովհետեւ ըստ էության մենք գործ ունենք ճգնաժամի հետ, որը հետագա զարգացման մի քանի սցենարներ կարող է ունենալ։ Մեր խնդիրն է, որ Հայաստանի ինքնիշխան տարածքը պետք է մնա եւ լինի անձեռնմխելի, եւ մեր խնդիրն է, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է ետ քաշվեն ելման դիրքեր, այսինքն այն դիրքեր, որտեղից նրանք սկսել են առաջխաղացում, այսինքն այն դիրքեր, որտեղ գտնվել են նրանք մայիսի 10-ի դրությամբ։ Հիմա տեղում ընթանում է աշխատանք, այսօր մենք կառավարության նիստից հետո կունենանք անվտանգության խորհրդի նիստ, ավելի մանրամասն կքննարկենք իրադրությունը, Երևանից տեղի ունեցած զարգացումները եւ կկայացվեն անհրաժեշտ որոշումներ իրադրության հետագա կառավարումը ապահովելու վերաբերյալ։ Երեկուշ գիշեր տեղի ունեցել անվտանգության խորհրդի արտահերտ նիստ, որում քննարկվել են Սյունիքի մարզի Սև լիճ տեղանքում ստեղծված իրավիճակ եւ հետագա քայլերը։ Նիկոլ Փաշինյանը իրավիճակը անընդունելի է անվանել։ Ադրբեջանի զինված ուժերը այդ տեղանքում հատել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը եւ խորացել մինչեւ 3.5 կիլոմետր եւ ըստ էության փորձ են անում պարփակել Սև լիճը, եւ իհարկե այս գործողությունները անհանդուրժելի են
Հայաստանի Հանրապետության համար, որովհետև դա ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ, կրակոցների, փոխհրաձգությունների, մարտական գործողությունների, վիրավորների, զոհերի մասին տեղեկությունները որևէ կապ չունեն իրականության հետ, մյուս կողմից, սակայն պետք է արձանագրել, որ իրավիճակը առնվազն մերձ ճգնաժամային է, եթե չասենք ճգնաժամային, եւ եթե այդպես չլիներ, մենք անվտանգության խորհրդի նիստ հրավիրելու առիթ չէինք ունենա, բայց ամեն դեպքում այս իրավիճակում մեզ անհրաժեշտ է պահպանել սառնասրտություն, մյուս կողմից անհրաժեշտ է լինել հետևողական մեր պետական եւ ազգային շահերի պաշտպանության տեսանկյունից. Երեք երբ հայտնի դարձավ, որ Ադրբեջանի զինված ուժերը հատել են Հայաստանի պետական սահմանը և խորացել մինչև 3.5 կիլոմետր, Սյունիքի Սևլիջի հարակից տարածքում լուրեր տարածվեցին նաև, թե ադրբեջանցիները մոտ 3 կիլոմետր առաջ են եկել Վարդենիսի տարածաշրջանի վերին շորժայի հատվածում։ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյան այսօր ճեպազրույցում անադառնալով տարածված լուրերին հայտարարել է, որ Գեղարքունիքի մարզի հատվածում պետական սահմանը պահպանվել է, լարվածություն չկա։ Նա հայտնել է, որ որոշ հատվածներում հակառակորդը տեղակայման պրոցես է անում, մեր զինված ուժերն էլ հետևում են գործընթացին։ Մարզպետի հավաստմամբ ընդամենը 2 հատվածում է, որ հակառակորդը սահմանագծից մի փոքր առաջ է տեղակայվել, սակայն հայկական զինված ուժերի պահանջով խնդիրը կարգավորվել է և նրանք հետ են գնացել։ Հայաստանի զինվորական դատախազությունը ռազմական ոստիկանությանը հանձնարարել է քրեական վարույթի շրջանակներում համակողմանի պարզել Սյունիքի սահմանին տեղի ունեցած իրադարձությունները և տալ իրավական գնահատականներ։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Հայաստանի գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը։ Ադրբեջանական զինվորականների ներկայությունը Սևլիջի տարածքում և դրանից ներս կոպտորեն խախտում է Հայաստանի սահմանային բնակիչների իրավունքները և հաստատում Սյունիքի շուրջ անվտանգության գոտու բացարձակ անհրաժեշտությունը, գրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Ադրբեջանական զինվորականների առարկները բացահայտ ծադրանք են Հայաստանի բնակչության նկատմամբ։ Այս առարկները պետք է դիտարկել նաև ադրբեջանական իշխանությունների կողմից շարունակվող ատելության և թշնամանքի քաղաքականության համատեքստում։ Դա վնասում է խաղաղության գործընթացներին տարածաշրջանում, ընդգծել է պաշտպանը, միաժամանակ տեղեկացնելով, որ հայտարարությունը կուղարկվի միջազգային մարմիններին, հարցանագրումով այն մասին, որ նկարագրված է, եւս մեկ անգամ հաստատում է, որ Սյունիքի մարզի շուրջ պետք է հրատապ կարգով ստեղծվի անվտանգության գոտի։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն և Հայաստանի պաշտպանության նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Վաղար Շաքարությունյանը 3 հեռախոսազրույց են ունեցել։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունը հայտնում է, որ զրուցակիցները քննարկել են իրավիճակային տարածքներում, որտեղ առաջադրանքները կատարում Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախումբը, ինչպես նաև կողմերի համար փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Միացյալ Նահանգների կոնգրեսական Ադամ Շիֆը Սյունիքում ստեղծված իրադրության առնչությամբ դիմել է Միացյալ Նահանգների նախագահ Բայդենի վարչակազմին։ Շիֆը իր Facebook-յան էջում մասնահարապես գրել է. «Սա ևս մեկ վտանգավոր և սադրիչ գործողություն է, որը կարող է հանգեցնել կյանքերի կորստի. Ժամանակն է Միացյալ Նահանգների համար գիտակցելու, որ մեր քաղաքականությունը քաջալերել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին գնալ ռազմական սերման, առաջ բերելով մեկ այլ պատերազմի ռիսկ»։ Սյունիքի հատվածում Հայաստանի սահմանի նկատմամբ Ադրբեջանի ոտնձգություններին է անդրադարձել նաև Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը։ Նա Միացյալ Նահանգների իշխանություններին կոչ արել դատապարտել այս հարցակումը և իր ազդեցությունը օգտագործել Հայաստանի տարածքից ադրբեջանական ուժերի դուրս բերման համար։ Եվրոպական խորհրդարանի լիագումարնիստում նախատեսվում է քննարկել Արցախյան 44-օրյա պատերազմի ռազմագերիների հարցը։ Խորհրդարանում նիստեր են նախատեսված մայիսի 17-ից 20-ը։ Մայիսի 20-ի լիագումարնիստում նախատեսված են դեպատներ մարդու իրավունքների, ժողովրդավարության և օրենքի գերակայության խախտումների վերաբերյալ, նույն օրվա օրակարգում է ռազմագերիների հարցը։ Առաջարկված է բանաձև նախատեսվում է քվեարկություն։
Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պատվիրակությունը մայիսի 12-ին Մոսկվայում մասնակցել է սեպտեմբերին կայանալիք Զապատ 2021 համատեղ զորավարժության նախապատրաստման բանակցումների երկրորդ փուլին։ Քննարկվել են զորավարժության մտահղացման հիմքերը, ստորաբաժանումների համակողմանի ապահովման և տեղափոխման հարցեր։ Նշենք, որ Հայաստանի զինված ուժերը այս տարվա ընթացքում Ռուսաստանի տարածքում մասնակցելու են 2 Զապատ և Մարտական Եղբայրություն 2021 զորավարժություններին։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում սկսվել է պետական դավաճանության մեղադրանքով քրեական գործի քննությունը։ Համբաստանյալները ամուսիններ են՝ Մայիս Սահակյանը, Ստելլա Սարգսյանը։ Վերջինս, ինչպես նաև պաշտպանն ու վկաները, նիստին ներկա չեն եղել։ Պետական մեղադրողը միջնորդել է նիստը հետացկել նաև հաջորդ դատական նիստին բերման ենթարկել Ստելլա Սարգսյանին և վկաներին։ Համբաստանյալ Մայիս Սահակյանը միջնորդել է վերացնել իր տեսակցությունները և զանգերի վրա դրված արգելքը, նաև վստահեցրել է, որ իր իրավունքները կարող է պաշտպանել առանց փաստաբանի։ Նիստը հետաձգվել է մինչև հունիսի 6-ը, իհեսնենք, ըստ մեղադրանքի Ստելլա Սասունի Սարգսյանը ամուսնու Մայիս Զավենի Սահակյանի հետ լրտեսության ռազմական բնագավառում պետական և ծառայողական գաղտնիքի շարքին դասվող տեղեկություններ հավաքել և հանձնել է, ինչպես նաև օժանդակել է օտարերկրյա կազմակերպության ներկայացուցիչին թշնամական գործունեություն իրականացնելու համար, նաև տրամադրել է անհրաժեշտ միջոցներ վերացրել այդ կապակցության պարկա խոչընդոտները։ Նոր սրացումներ Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունում, երկու կողմերից էլ կան բազմաթիվ զոհեր և վիրավորներ, միևնույն ժամանակ իսրայելական քաղաքներում բախումներ են տեղի ունենում հրեաների և արաբների միջև։ Ըստ փորձագետների, երկիրը հայտնվել է քաղաքացիական պատերազմի վտանգի առջև։ 2014 թվականի 50-օրյա պատերազմից ի վեր սա կողմերի միջև ամենալայնամասշտաբ հակամարտությունն է։ Երկու շաբթի օրվանից սկսած Իսրայելի բանակը հարյուրավոր օդային հարվածներ է հասցրել Գազայի ուղությամբ, սպանելով Համաս շարժման շուրջ 1 տասնյակ բարձրաստիճան հրամանատարների, ոչնչացնելով Համասի տարբեր թիրախներ։ Իսրայելի հարվածներից Գազայում փլուզվել է արդեն 3-րդ բազմահարկ շենքը, որտեղ տեղակայված էր Համասի Ալաքսա հեռուստաընկերությունը։ Գազայի կողմից ևս հարվածները չեն թուլանում, հրթիռների թիրախում են հայտնվել իսրայելական տարբեր քաղաքներ, այդ թվում Թել Ավիվը։ Ըստ Իսրայելի բանակի, վերջին 3 օրվա ընթացքում հրեական պետության ուղղությամբ արձակվել է շուրջ 1500 հրթիռ, որոնց մեծ մասը խոցվել է Երկաթե գմբեթ հակաօդային պաշտպանության համակարգի միջոցով։ Երկու շաբթի օրվանից Գազայի հատվածում շուրջ 70 մարդ է մահացել, այդ թվում 17 երեխա, գրեթե 400 մարդ վիրավորվել է, իսկ իսրայելական կողմից մահացել է 7 մարդ, այդ թվում 1 երեխա, շուրջ 100 մարդ վիրավոր է։ Համասի և Իսրայելի բանակի միջև հակամարտության հետ մեկտեղ իսրայելական քաղաքներում են բախումներ տեղի ունեցել։ Հրեաները դուրս են եկել փողոցներ փնտրելով արաբների, դաժան ծեցի են ենթարկել մի վարորդի։ Բաթյամ քաղաքում հրեա տասնյակ երիտասարդներ երթի են դուրս եկել, հարձակվել են արաբական ձեռնարկությունների վրա։ Իսկ արաբների ցույցերը վերածվել են ոստիկանության հետ բախումների։ Երկրի հյուսիսային Աքո քաղաքում տեղի արաբ բնակիչները քարեր են նետել ոստիկանության բաժանմունքի վրա։ Լոտ քաղաքում, չնայած արտակարգ դրությանը և պարետային ժամին, արաբ ցուցարարները հարձակվել են շուկայի և հրեական հոգևոր դպրոցի վրա, այրել տասնյակ ավտոմեքենաներ։ Իսրայելական տարբեր քաղաքներում տեղի ունեցած անկարգությունների ընթացքում շուրջ 400 մարդ է ձերբակալվել։ Իսրայելի նախագահը նախազգուշացրել է քաղաքացիական պատերազմի վտանգի մասին, իսկ երկրի վարչապետ Բենյամին Նեթանյահուն դատապարտել է արաբների և հրեաների միջև դաժանությունները, խոստանալով վերջ դնել դրանց։ Այն, ինչ վերջին օրերին տեղի ունենում Իսրայելի քաղաքներում, անհանդուրժելի է։ Արաբ ցուցարարներն այրում են սինագոգներ, մեքենաներ, հարձակվում ոստիկանների վրա, վնասում խաղաղ և անմեղ քաղաքացիների։ Սա անարխիա է, ոչինչ չի կարող արդարացնել դա։ Ասեմ ավելին, ոչինչ չի կարող արդարացնել արաբների կողմից հրեաների սպանությունը և հրեաների կողմից արաբների սպանությունը։ Մենք նման բան թույլ չենք տա։ Իսրայելում տիրող իրավիճակի առնչությամբ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հեռախոսազրույց է ունեցել Բենյամին Նեթանյահուի հետ։ Սպիտակ տան ղեկավարը հույս է հայտնել, որ Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունը շուտով կավարտվի։ Նա միևնույն ժամանակ ընդգծել է, որ Իսրայելն իրեն պաշտպանելու իրավունք ունի։
Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ մամուլի ասուլիսի ժամանակ կոչ է արել ժողով գումարել այսպես կոչված մերձավոր արևելյան քարյակի մասնակցությամբ, որի մեջ են մտնում Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, ՄԱԿ-ը և Եվրամիությունը։ Ինչին Գուտերեշը դրական է արձագանքել։ Չինաստանը, Նորվեգիան և Թունիսն էլ առաջարկել են վաղը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտակարգ հանդիպում անցկացնել Իսրայելի և Պաղեստինի միջև լարվածության էսկալացիայի հարցով։ Չնայած ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն այս հարցով արդեն հատուկ նիստ անցկացրել է, սակայն որևէ հայտարարություն չի ընդունվել։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Հայաստանում անցած մեկ օրում գրանցվել է կորոնավիրուսի 267 դեպք, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 7%-ը։ Գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 19 դեպք, կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 4291-ի, ևս 1050 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Ներկայումս Հայաստանում փաստացի հիվանդը համարվում 8124 մարդ։ Եվ առաջմա այս քանակը հանդիպենք ժամը 18-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։